Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք հայ մեծանուն ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի թոռ Գագիկ Թամանյանին։ Բարև ձեզ, պարոն Թամանյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ես էլ։ Պարոն Թամանյան, այս անգամվա հայաստանյան ձեր այցի նպատակը որն է, դուք հաճախ եք լինում Հայաստանում, այս անգամ ինչ նպատակով եք այցելել։ Այս անգամ միայն մեկ նպատակ ունեի, բարձրացնեմ հարցս, բարձրացնեմ իմ ձայնս, որպեսզի Ալեքսանդր Թամանյանի թանգարանի վերաբացումը ստեղծվի, կատարվի, իրականություն դառնա հայ ժողովրդի համար։ 2016 թվականին էր, որ թանգարանները միավորվեցին ճարտարապետների ազգային թանգարանը, նաև Ալեքսանդր Թամանյանի։ Այսինքն հիմա դուք ցանկանում եք, որպեսզի առանձին գործի, առանձին մի փոքր մանրամասնենք, բացեք։ Գիտեք ինչքան ես խոսացել եմ հայ արվեստի նշանակալի, շատ այդպես տաղանդավոր մարդկանց հետ, բոլորը հասկանում են մեկ բան են ասում. Թամանյանը չի կարող ունենա ինչ որ մի մաս, ինչ որ մի թանգարանի մեջ, որովհետև նյութը շատ հարուստ է. 68 տարի պահել ենք իրեն արխիվները մեր ընտանիքի մեջ, 36-ը թվից, քանի անգամ բազմիցս ասեմ ձեզ, եկել էին և ամենաբարձրագույն մարմիններից առաջարկներ, այս մի փոքրիկ անկյունը տանք Թամանյան թանգարանը ստեղծեք, այն մյուսը չգիտեմ ինչերը, ոչ իմ հոր եղբայրս Գևորգ Թամանյանը, որը նույնպես հրաշալի ճարտարապետ էր, ոչ իմ հայրս Յուլիոս Թամանյանը, որը նույնպես ճարտարապետ էր և 40 եկեղեցի է վերանորոգել Հայաստանի մեջ, ես ձեզ ասեմ, ոչ մեկը իրենցից չհամաձայնվեց մի փոքրիկ ինչ-որ անկյուն տրամադրելու մասին, այդ գաղափարները հնարավոր չէ ընդունել։ Վերջապես Ջիմ Թորոսյանի, ակադեմիկոս Ջիմ Թորոսյանի և Յուրի Երվանդի Խոջամիրյանի ջանքերով 2002 թվին տվեցին շինարարության նախարարության բանկետային դահլիճը որպես Թամանյանի թանգարան։ Մեծ դահլիճ է, շատ անհարմար, որևէ մի թանգարան այնտեղ հնարավոր չէ նորմալ վիճակում պահել, բայց այնուամենայնիվ արդեն ոչ հայրս կար, ոչ հոր եղբայրս կար, այսինքն իրենք չտեսան ոչ մի բան, բայց իմ հոր եղբորս տղան, որը նույնպես կոչվում է Ալեքսանդր Թամանյան կրտսերը և որը Արցախի պատերազմի մասնակից է և հերոս, պայմանավորվեց, որ ասեց, որ լավ, տալիս եք այդ դահլիճը, ես այնտեղ կստեղծեմ Թամանյան թանգարանը։ Եվ ստեղծեց, բայց արդեն 2004 թվին ուզեցին փակել, ոչ միավորել, ոչ մի բան, փակել, 2008 թվին փակենք, 2016 թվին փակեցին, ես հոդվածներ գրեցի, ոչինչ չօգնեց, միևնույն է, փակեցին։ Դուք նաև բացնամակով հանդես եկաք 16 թվին։ Բացնամակներ և բազմաթիվ հոդվածներով, բայց դա չօգնեց։ 2016 թվին, երբ որ արդեն թանգարանը փակվեց, ես եկա այստեղ, ես գնացի Նարեկ Սարգսյանի մոտ, հարցնելու, թե ինչպես պետք է այսպիսի դրությունը շտկենք։ Նա մեծահոգի գտնվեց և ասեց, կներես, ես սխալվել եմ, որ փակել եմ Թամանյանի թանգարանը։ Միակ մարդը, որ ասեց, ես ընդունում եմ իմ սխալս, ես կվերաբացեմ այն, դա իմ պարտքն է, բայց միջև այժմ ոչինչ չի արված, սպասեցի 3 տարի, ոչ մի բան չի շարժվում տեղից, դրա համար վեր կացա եկա տեսնեմ ինչ կարելի անել, երբ որ եկա դիմեցի նամակով պարոն Փաշինյանին, իրեն տիկնոջը, Հայկ Մարությանին, նաև գնացի ընդունելություն ունեցա պարոն Վերմիշյանի մոտ։ Պարոն Վերմիշյանը շատ հարգալի ձևով ընդունեց, շատ մոտիկ,
սրտի մոտիկ սրտացավով ընդունեց այդ հարցի լուծման գաղափարները և միակ մարդն էր, որ ամիջապես սկսեց ինչ-որ քայլեր կատարել, որպեսզի մենք կարողանանք այդ փակուղու միջից դուրս գալ։ Իսկ դրանից երևի երկու շաբաթ առաջ պրոֆեսոր Կարեն Բալյանը հոտված գրեց, ասելով, որ Թամանյանին հնարավոր է հատկացնել ճարտարապետների միության շենքը որպես թանգարան, որտեվ այժմ ճարտարապետների միության շենքը շատ չի օգտագործում և շատ սազելի կլներ, որ Ալեքսանդր Թամանյանի թանգարանը լիներ այդ շենք։ Ամիջապես Վերմիշյանը վերցրեց ինձ մի քանի այլ անձին, գնացինք ընդունելության պարոն Մինասյանի մոտ։ Ընդունեց, ամիջապես ասեց, դա շատ հիմար գաղափար է, այս գաղափարով դուք չեք շարժվի ոչ մի տեղ։ Ես ձեզ կասեմ, որ ավելի լավ տներ կասեմ, որ Երևանը ունի, այնտեղ գնացեք, պրպտեք, տեսեք ինչ կարող եք անեք, որպեսզի շենքը հատկացնեն և թանգարանը վերաբացվի։ Առաջին իրեն գաղափարը Քաչազնունու շենքը, որը Պուշկինի փողոցի վրա է գտնվում, շատ անմխիթար վիճակում և պատկանում է բիզնեսմեն Մայրապետյանին, ես հասկացա, որ դա լրիվ հնարավոր չէ օգտագործել, այդ գաղափարը լրիվ զրո է։ Իրեն երկրորդ գաղափարը ավելի ճիշտ էր, դա Ամիրյան փողոցի վրա հին գիմնազիայի շենք կա, որը արդեն թանգարանի վերացված է, բայց պատկանում է Վաչե Մանուկյանին, որը գտնվում է Անգլիայում, Մեծ Բրիտանիայում։ Հիմա լրիվ դատարկ շենք պատրաստված թանգարանի համար, քանի տարի արդեն դատարկ է։ Ինչպես պետք է այդ հարցերը լուծել, ես չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ այդ երկրորդ տարբերակը շատ և շատ սազելի է, որ այնտեղ գտնվի Ալեքսանդր Թամանյանի թանգարանը, որ մենք ունենք հազարից ավել նմուշներ ցուցադրելու հայ ժողովրդին և տուրիստներին Երևանի։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, եթե մեր ազգը ուզում է լավ ապագա ունենալ, նա չի պետք է մոռանա իրեն անցյալը և իրեն պատմությունը։ Պարոն Թամանյան, ասացիք, որ դիմել եք այսօրվա իշխանության ներկայացուցիչներին, արձագանք որպես այդպիսին արձագանք չի եղել, գրանցել են իմ դիմումս և ուղարկել են նույն պարոն Վերմիշյանի հիմնարկը, որպեսզի իրեն կարծիքը հայտնեն, իրենք հայտնեն, թե ուզում են այդպես անեն, լինի թե չլինի։ Ես 2017 թվին գնացի Տարոն Մարգարյանի մոտ, դժվարությամբ ընկա, շատ լավ ընդունեց, բայց փաստորեն, ինչպես ասեմ, խապեց, որովհետև ասաց, ամեն ինչ կանեմ, շենքն էլ կտրամադրեմ, տեղն էլ շատ հրաշալի կընտրենք, շատ եմ սիրում Ալեքսանդր Թամանյանին և այլն, միայն բերեք կառավարության որոշումը, դրեք սեղանիս։ Ես ոնց տնեմ կառավարության որոշումը, ես հնարավորություն չունեմ բերեմ տնեմ իրեն սեղանին, որպեսզի ինքը գործ անի, ինքը պիտի կառավարության որոշումը ունենա, ես չեմ կարող դա անեմ։ Այդ է պատճառը, որ այս անգամ, որ գրեցի դիմումս Նիկոլ Փաշինյանին, հենց այդ հարցրեցի, խնդրում եմ կառավարության որոշում կայացրեք, որ Ալեքսանդր Թամանյանի թանգարանը վերաբացվի քաղաք Երևանը։ Այդ էր իմ ուզածս։ Պաստորեն, միակ շարժը, հարցի շարժը, տեղաշարժը եղավ։ Միայն տեղափոխում իմ նամակս քաղաքաշինության կոմիտեին, որպեսզի կարծիք գրեն։ Երկրորդ շարժն էլ բանը քաղաքապետարանից ինձ կանչեցին, մանրամասն շատ լավ
ընդունեցին եւ մանրամասն ուրեմն զննեցին պրոբլեմա, ինչպես կարելի լուծել եւ այլն եւ ասացին, որ իրենք կզեկուցեն հակմարությանին այդ պրոբլեմի մասին, եթե ինքը ուզենա ինձ տեսնի, կտեսնի, եթե չի ուզենա, չի տեսնի։ Այդպես վերջացավ այդ հարցը։ Ես արդեն 3 շաբաթ էստեղ եմ։ Սպասեցի, տեսնեմ ինչպես կարելի է, որպեսզի օֆիցիալ մակարդակով որևէ մի շարժում ունենանք այդ հարցի վերաբերյալ, բայց ոչ մի բան չէ, դրա համար ես դիմեցի ուրեմն լրատվական միջոցներին, տեսնեմ ինչպես կարելի է այդ ուղությամբ, տեսնեմ ինչ կարելի է անել։ Այսինքն ձեր միակ հույսը այսօր լրատվամիջոցներն են։ Այո, դեռ այդպես է։ Ոչինչ, ես էլի կսպասեմ, միայն թե իմանամ, թե վերջի վերջով կստանամ, մենք 68 տարի սպասել ենք։ Հիմա էլ կսպասեմ։ Բայց գիտեք ինչ է, ամեն մի շենք, ամեն մի չգիտեմ ինչ, պատկանում է ինչ-որ մեկին, որը ոչ օգտագործում է, ոչ մի բան չի անում, հենց այնպես այդ շենքերը քայքայվում են։ Է, պետք է լուծում տալ այդ բաներին։ Քաղաք Երևանը քաղաք է, որը, ես ձեզ պետք է ասեմ, դու գիտեք երևի ոչ մեկը չգիտի, շատ անգամ կրկնել եմ, բայց չգիտեմ ինչքանով է տարածվել, որ Երևանը եւ մի ուրիշ քաղաք Իտալիայում, այդ երկու քաղաքները աշխարհի երեսին միակ քաղաքներն են, որոնք իրենց ճարտարապետների արցանն են կանգնացրել։ Երևան քաղաքը եւ ինչ որ մի փոքրիկ քաղաք Իտալիայում, որոնք ունեն արցաններ իրենց ճարտարապետների համար։ Իսկ ճարտարապետ Խալփախչյանը, երբ որ 100-ամյակն էին տոնում, ասաց, որ հայեր, դուք չգիտեք, հայ ազգի Լեոնարդո Դա Վինչին դա Ալեքսանդր Թամանյանն է։ Որպես Թամանյանի թոր այ մասունքները ու նաև իր հատակագծերը, աշխատանքները հաստատ ուսումնասիրել եք, ձեր ձեռքի տակ է Երևանը, ասում են, որ շատ-շատ է փոխվել Թամանյանի հատակագծած Երևանը։ Շատ է փոխվել, դժբախտաբար շատ է փոխվել։ Մանավանդ կանաչ տարածությունները լրիվ վերացված են։ Բետոնապատված Հայաստանի մայրաքաղաք, փոշու մեջ կորած, չի կարող գոհացնի ոչ մեկ։ Ոչ մեկին։ Մեզ կանաչ տարածությունները պակասում են մեզ մոտ շատ։ Հայրս քանի անգամ հոդվածներ էր գրել 70-ական, 80-ական թվականներին, ասելով, որ Դալմայի բաղերը դա Երևանյան թոքերն են, մի քանդեք, մի տվեք շինարարություն անեն, ամբողջը քանդել են։ Իս Դալմայի բաղերը իրոք թոքերն են Հայաստան, Երևանի։ Չէր կարելի դա անել։ Նույն նաև Հյուսիսային պողոտայի մասին են նշում։ Հյուսիսային պողոտան պետք է լիներ ոչ ավելին, քան երկու հարգանի շենքերով պատած։ Այդ ահռելի կառույցները, որ կառուցել են այնտեղ, սխալ է, մեծ սխալ է։ Ես ճարտարապետ չլինելով, ես զգում եմ, որ դա Հայաստան մայրաքաղաքին սազելի չէ։ Երկու հարգանի շենքեր պետք է լինեին ամբողջ Հյուսիսային պողոտայում, որոնք պետք է լինեին թանգարաններ, կինոթատրոններ, շատ-շատ հասարակական վայրեր, որտեղ որ մարդիկ գնան եւ վայելեն իրենց մշակույթը, համերգասրահներ եւ այլն։ Չեղավ այդպես։ Բայց ստացվում է այսօր մեզ մշակույթ պետք չէ, որովհետեւ մի քանի օրից մշակույթի նախարարություն այլևս չենք ունենա։ Մշակույթը մեզ շատ պետք է, կներեք, ես ձեզ պետք է անպայման ընդհատեմ, մշակույթից ավելի լավ բան հայ ազգը չունի ներկայացնելու որևէ մեկ ազգի առաջ, որևէ մեկ ազգի առաջ։ Հայ ազգը միայն ունի մշակույթ։ Եվ այդ մշակույթը քանդողը պետք է դա հասկանա վերջի վերջով, եթե չի հասկանում, պետք է հեռանա։ Չի կարելի, մշակույթը դա մեր մեծ դրոշն է, որը մենք կարող ենք տանենք յուրաքանչյուր ուրիշ ազգի առաջ, այդ դրոշը պարծանքով ցույց տանք,
պարծանքով, որտեղ մեր մշակույթը ամենալավագույնն է եւ ամենահինը, չի կարելի այդպես վերաբերվել մշակույթին։ Իսկ հիմա մշակույթը դարել է երրորդական, չորրորդական ինչ որ մի փոքրիկ մաս, դա պետք է լինի մեր կյանքը եւ դա պետք է լինի մեծ ուշադրության տակ, որտեղ մշակույթը դա մեծ այցեքարտն է մեր Հայաստանի, չի կարելի այդ մշակույթը այդպես ոտնատակ անել։ Դա մեր հայ ազգը այն ազգն է, որ Օհան Դուրյանին հանել է օպերայից։ Կարող եք պատկերացնել որևէ մի ազգ այդպիսի ազգ։ Այսօր նույն Օրբելյանի Օրբելյանը շատ եմ ցավում։ Շատ եմ ցավում, չի կարելի, պետք է փայփայել այդ մարդկանց, ովքեր որ իրենց ամբողջ տաղանդը տալիս են հայ ազգին, չի կարելի ուրիշ ձևի անել։ Ես գրեցի հոդված վերջերս, գրեցի հոդված, ասեցի, որ պետք է ամենակարևորը փրկել մեր մշակույթը, եւ ասեցի ինչպես փրկել է, ով ալս լսող չկա։ Արդյունքում նախարարությունը լուծարվում է, ավելի շուտ միավորվում կրթության նախարարության ենթակայության տակ։ Հիմա տեսեք, մենք միայն լսում ենք դրա մասին, մենք դեռ ոչինչ չենք տեսել։ Արդեն որոշումն ընդունված է։ Որոշումը ընդունված է, բայց ինչ կբերի դա այդ որոշմամբ, ինչ կստանանք վերջում, հիմա դժվար է ասել։ Ես չեմ ուզում անտարբեր լինեմ եւ ես չեմ ուզում բացասական կարծիքներ ասեմ, բայց ես գիտեմ, ապրելով Սփյուռքում, գիտեմ, որ Սփյուռքում շատ բացասական էր վերաբերմունքը Սփյուռքի նախարարության փակելու վերաբերյալ։ Շատ բացասական էր։ Այդ մեկը գիտեմ, հաստատ գիտեմ։ Դրանով ասում են, որ Սփյուռքի հետ կամուրջը կտրվում է։ Չի կտրվի երբեք, որտեղ Սփյուռքը շատ մեծ դեր ունի խաղալու մեր կյանքում։ Ուղղակի այդ կամուրջը խախուտ է, միջև հիմա շատ վատ է։ Եվ գուցե նախարարությունը ի վիճակի չի դարձնել այդ կամուրջը նորմալ։ Գուցե պետք է ինչ որ մի ներդրումներ լինեն այդ կամուրջը ամրացնելու։ Մենք շատ-շատ հարուստ մարդիկ ունենք աշխարհում։ Եվ եթե իրենք հասկանան, որ կամուրջը խախուտ է եւ պետք է անպայման վերանորոգվի Սփյուռքի կամուրջը եւ դառնա մեկ սյուն հայ ազգի համար, հրաշալի կլինի։ Ամեն ինչը չեք կարող թողնել պետության վրա, չեք կարող թողնել։ Պետք է մասնավորները մասնակից դառնան։ Չի, հնարավոր չէ դա ուրիշ ձևի լուծել։ Պարոն Թամանյան, նոր կրկին վերադառնալով ձեր բուն թեմային, հա, ձեր հետաքրքրում, այսօր մասունքները որտեղ են գտնվում, թանգարանային նմուշները։ Մեր արխիվում, տան արխիվում 68 տարի պահել ենք, էլի կպահենք, բայց ամոթ է, ոչ մի ազգ 15 տարի պահել է թանգարանը, բաց էր, մարդիկ գալիս էին, մարդիկ զննում էին այդ մասունքները, ճիշտ ասեցիք, Թամանյանի գործերը, Թամանյանի 14 տարեկան հասակում գծած եւ նկարած նկարները, իրեն պլանները, նա քաղաքական գործիչ էր, նա հենց այնպես ճարտարապետ չէր, նա եկավ Հայաստան, Ռուսաստանում արդեն մեծ համբավ ունեցած որպես մեծ ճարտարապետ եկավ, եւ 13 տարվա ընթացքում ապրելով Երևանում, երկու սենյակներում կառուցեց Երևանը մեր, եւ ոչ միայն Երևանը։ Այսինքն Թամանյանը եղել է մի մարդ, որը մշակույթը, եվրոպական մշակույթը բերել է եւ միացրել է հայկական մշակույթին։ Դա է գործը։ Չի կարելի անտեսել եւ չի կարելի անպատվել այն մարդու, այդպիսի մարդու հիշատակը փակելով իրեն թանգարանը։ 15 տարի գործել է, ինչու փակեցին, ինչու։ Իսկ այսօր միավորված թանգարանում որևէ դադար չկա, ոչինչ չկա։ Նաեւ ասեմ, որ իմ մորս կողմից հրաշալի մի մարդ 3 տարի
աշխատեց, որպեսզի ստեղծի հրաշալի մի մակետ Թամանյանի Ռուսաստանի 13 թվի մեծ-մեծ գործի մակետ է ստեղծված, Յարոսլավլի ցուցահանդեսի մակետը, որը նա կառուցել է 300 ամյակ, Ռոմանովի 300 ամյակի արթիվ, և ինքը թակավորը եկել է, բացումն է արել Թամանյանի հետ միասին այդ մակետը, որովհետև բոլոր գծագրերը պահպանված էին, այդ մակետը ստեղծվեց և մեծ հրաշալի նմուշ էր թանգարանի մեջ։ Մեկ ուրիշ անձ վերցրեց այդ մակետը, տարավ Մոսկվա և չվերադարձրեց։ Ով էր այդ անձը? Լիլիթ, Լիլիթ է անունը, ճարտարապետ Լիլիթ, չեմ հիշում ազգանունը։ Իսկ հիմա գնացել է Պետերբուրգում, շատ բարձր խոսում է, որ ինքը պետ է, բայց նա մեզանից գողացավ ամենահրաշալի մի նմուշ թանգարանից, իր հետ որևէ կապ, 10 հատ դատեր, բոլոր ասում էին վերադարձնել է պետք, չվերադարձրեց, կորել ասում է, կորել։ Եվ ես դա բարձրաձայնում եմ հիմա նույնպես սրտացավով, որովհետև այդ նմուշը չտեսնված հետաքրքիր նմուշ է որևէ մի թանգարանի։ Ուզում եք ասեք միացրած թանգարան, թե ուզում եք առանձին թանգարան, կապ չունի, մակետը մի հրաշք էր և պրոֆեսիոնալ ձևով սարքած, իսկ հիմա չկա, սեյֆում 3 կտոր են պահել, սեյֆում պահելով չի թանգարան չեք ունենա դուք երբեք։ Պարոն Թամանյան, այնուամենայնիվ ինչ ձեր հաջորդ քայլը որն է այս սպասելը։ Մենք սպասել ենք, շատ ենք սպասել։ Ձեր պահանջը, որպիսի ես միայն ուզում եմ, որպիսի հայ ժողովուրդը, ես ձեզ ասեմ, որ բոլոր մեծերը ունեցել են իրենց թանգարան, ունեն իրենց թանգարանները, բոլոր մեծերը բացի Թամանյանից, ապրել են այստեղ, չեն ապրել այստեղ, կապ չունի, թանգարան ունեն, Թամանյանին թանգարանը չէր կարելի փակել, դա մեծ անպատվություն է, ես կարծում եմ, և կարծում եմ, որ բոլորը ինձ հետ պետք է համաձայնվեն, եթե Թամանյանը ունենար իր տունը, ինչպես պետք է կառուցվեր կառավարության որոշմամբ, 34 թվին Թամանյանը հրաժարվեց, ասեց փող չունեք օպերան կառուցելու, ուր եք ինձ համար տուն կառուցում, տվեք այդ փողը օպերա կառուցեք, այդպես էլ մահացավ 2 փոքրիկ սենյակներում ապրելով։ Այդ սենյակներն այսօր կան, չկան, քանդվել են, բայց եթե ունենար Մենատուն, ինչպես ունեցան բոլոր ուրիշ հայ մեծերը, արդեն հարց չէր լինի, որովհետև այնտեղ կլիներ տուն թանգարան, և ոչ մեկը չէր գալ ու փակի տա, չէր էլ համարձակվի գա փակի, բայց հիմա տեսնում եք, 3 անգամ փորձելուց հետո փակեցին վերջիվերջո։ Շնորհակալ ենք հրավերնչվելու համար, ես հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք Ալեքսանդր Թամանյանի թոռ Գագիկ Թամանյանին։